Armenian Հայաստանի Պետական Հեռուստականների հերթական թողարկումն է փարեցուցի։ Armenian Հայաստանի զավակները Ժաննա Գալստյան, Armenian Հայաստանի հայրու հարցին շուրջ։ Արևանքվա զինվորներու հանդեպ գործողությունները կհակասեն միջազգային իրավունքի, այդ թվում Ժնևյան համաձայնագրի պահանջները, մարդու իրավունքներու պաշտպան։ Փակվեցի դահոդ հայտարարությունները նպատակ ունեն արդարացնել աշխատանքներ կատարող տեխնիկայի ուղղությամբ պարբերաբար բացվող կրակը, Արցախի պաշտպանության նախարարություն։ Տիգրանագերի թուրքական ֆուտբոլային ակումբը պատճաններ է Հայաստանի Հանրապետության զինանշանը։ Հուլիս 9-6-ը կանցկացվի Ոսկե ծիրան միջազգային կինոփառատոնը։ Աջակցին Կարեմիձյան Հայաստանի հեռուստակայանը։ Ժաննա Գալստյան ծնած է 1948 թվականին Ստեփանակերտ, 1966 թվականին ավարտել է տեղի թիվ 8 միջնակարգ դպրոցը։ Ստացել է բանասիրական բարձրագույն կրթություն, 1964-ին 2004 թվականներում եղել է Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասանուհի։ 1984 թվականին թատրոնից գործող թատերական ստուդիայի տնօրենը։ Փեմի վրա կերտրել 70-ից ավելի թերեր, բազմաթիվ մրցանակներով թափնեկիր է։ 1980-1982 թվականներին դասավանդել Ստեփանակերտի մանկավարժական ինստիտուտը, ակտիվ մասնակցություն է ունեցել Արցախյան շարժմանը հայրենիքի պաշտպանության համար մղված մարտերուն։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի կազմավորում է ԵԹ նշանակվել է պաշտպանության բանակի կենտրոնական պաշտպանական շրջանի հրամանատարի տեղակալ։ 1990-2007 թվականներին աշխատել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահային խորհրդական։ 2005-2010 թվականներում ընտրվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության 3-րդ, 4-րդ և 5-րդ գումարումներու ազգային ժողովի երես փոխան, 2 անգամ ընտրվել է ազգային ժողովի պաշտպանության անվտանգության և որոնապահպանության հարձերով մշտական հանձնաժողովի նախագահ։ Ժողովրդավարության խմբակցության ղեկավարն է, անկուսակցական է։ Թումանյանի բացահայտումը եւ ավելովի վայրի ցորենի պահպանման միջոցառումների անհրաժեշտության մասին հայտարարությունները շատ ժամանակ անցավ, մինչեւ փացվեցավ Էրեբունին արգելոցը։ ԱՏԱՏ-ն կերթավարի ցորենի դեսակներով եւ ավել տեղեկություններով հավաքումի գործընթացը, սակայն 60-ականներում քայլեր չեն իրականացվի հատուկ տարածքներով պահպանումին համար։ Ատոր փոխային ուժեղ ցավանոն ծանհետացումին ահա արգելանոցի ստեղծումին ճակատագիրը գայել է ասած Բաբիլովի եւ անոր հետեւորդներու տրագիկ ճակատագրին հետ։ Մեծ հայնական պատերազմի դարիները եւ իդ պատերազմյան շրջանը չկար նախկին ենդուզմիազմը բացահայտելու, պահպանելու եւ ուսումնասիրելու համար մշակաբույսերու եւ անոնց վարի ցարգիցներու կինետիկական ֆոնդը։ Մինչ 60-ականները մոռացվեցավ Ավելովյան կանչը ստեղծել արգելանոց վայրի ցորենի պահպանման համար։ Արգելոցի ստեղծումին հետաձգման հիմնական պատճառը կարելի է համարել Հայաստան համապատասխան հողերու պակասը։ Աստարածքին վրա հողագործության հետ միասին կզարգանա անասնապահությունը, ինչը խոչընդոտ կհամարվեր։ Սակայն հաշվի առնելով վայրի ցորենի եւ այլ մշակաբույսերու քիթական եւ պրակտիկ կարեւորությունը, որպես մեր ներգայաց մշակաբույսերու նախարարերու գենթանի նշանակության, հատկապես ցորենի հացի վերջի վերջով ավելովի փախցալի իրազանք իրականացվեցավ։ 1981 թվական մարտի 27-ին Հայաստանի Սովետական Նախարարությունը հաստատեց արգելոցի ստեղծումը ըստ Թումանյանի եկի մոլորակի վրա ամենեն հետաքրքիր տարածքներեն մեկը։ Հետաքրքիր է անվան ակումնապահանությունը, որը դրվել է մոտակայքը գտնվող Էրեբունի ամրոցին անվան պատճառով։ Հատկանշական է, որ Էրեբունի ամրոցը կհամարվի ներկա Երևանի հիմքը ստեղծված 782 թվականին, ինչպես վարի ցորենը կհամարվի ներկա մշակաբույսերու հիմքը։ Փակ իշխանությունների գործողությունները Հայաստանի տարածք են հայզին ծառայողները քերևարիլը, այնուհետև կեղծ մեղադրանքեր առաջադրիլը եւ անարդար հատակնության ենթարկելը մարդու իրավունքների միջազգային իրավունքի եւ միջազգային մարդասիրական իրավունքի կոպիտ խախտումներ են։ Գահայտարարել Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը։ Այս գործողությունները կհակասեն միավորված ազգերու կազմակերպության կանոնադրությանը, քաղաքացիական եւ քաղաքական իրավունքներու մասի միջազգային թաշնակիրին եւ միջազգային մարդասիրական իրավունքի ԱԹՎ-ին Ժնևյան 3-րդ համաձայնագրի պահանջները, նշել է Անահիտ Մանասյանը։ Մարդու իրավունքների պաշտպան ուշադրությունը հրավիրել անհանգամանքին վրա, որը զինծառայողները քերևարվել են Հայաստանի տարածքին չընդհատվող զինված հակամարտության ընթացքին։ Մանասյան հավելել է, որ Փակվի կողմեն քարոզող հայատյացության պայմաններում վտանգված են հայ ռազմակերիներու հիմնարար իրավունքները։ Պաշտպան կընդգծել է, որ Փակվի պահվող հայ գերիները կգտնվին խոշտանգումներու արժանապատվությունը նվաստացնող եւ անմարդկային վերաբերմունքի մշտական վտանգի ներքո, ինչի մասին ԿՎԳՄ պաշտպանի աշխատակազմի կողմեն արձանագրած տեղեկությունները։ Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտնին
Փակվի Պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունն անմասին, թե իբրև Պաշտպանության Փանագի ստորաբաժանումները հուլիս 8-ի ժամը 22:35-ին, ժամը 23:10-ին գա ժամանակահատվածը կրակ են բացել Արցախի Հանրապետության Շուշեի և Քարավաճարի շրջանի բռնազավթված տարածքներով վրա տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ հերթականաբար դեղեկատվությունն է։ Փաստարձակապես չի համապատասխան իրականության նաև Փակվի իշխանությունների ու Պաշտպանության նախարարության պնդումը իրենց գործողություններով արդյունքին իբրև թե խափանված ինժեներական աշխատանքներու մասին։ Փակվի իշխանությունների ու Պաշտպանության նախարարության սդահոտ հայտարարությունները նպատակ ունեն արդարացնել գյուղատնտեսական աշխատանքներ կատարող տեխնիկայի ուղղությամբ պարբերաբար փացվող կրակը։ Սպուտնիկ Արմենիայի լրատվականին գործակալության փոխանցումը թուրքական դիարբեքի սպորտ ֆուտբոլային ակումբը փոխել անվանումն ու զինանշանը, պատճանելով այն Հայաստանի Հանրապետության զինանշանին։ Ակումբի նոր անվանումն է միջագետքի մարզական ակումբ, իսկ նոր լոգոն կգրգնի Հայաստանի Հանրապետության զինանշանը անշան փոխություններով։ Պաշտոնական հայտարարությամբ ակումբը թերևս հանդես չի եկել, սակայն թուրքական այդլակ թերթը պարզել է, որ նոր լոգոն կնկարացված է թուրքական իշխանությունների արտոնագիրներու և ապրանքանիշներու գրասենյակի կայքին մեջ։ Ոսկե Ձիան Հոբելյանական 20-րդ միջազգային կինոփառատոնը այս տարի տեղի կունենա հուլիսին 16-ը։ Այս մասին կտեղի կացնեն կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը։ Ձևավորված ավանդույթի համաձայն Երևանի Ոսկե Ձիան փառատոնի ընթացքին կներկայացվեն ցուրտային կինոնկարներ աշխարհի տարբեր երկիրներեն, իսկ Երևանյան պրեմիերան է ծրագրով ցուցադրվեն ֆիլմեր հեղինակավոր կինոփառատոններեն։ Հայաստան կժամանի կինոյի համաշխարհային թեմքեր, որոնք իրենց փորձն ու արվեստը կներկայացնեն կինոթիթողները։ Ցուցադրվեն երկու տասնյակն ավելի հայկական ֆիլմեր տարբեր անվանակարգերով, կներկայացվի նաև հայ կինոյի 100-ամյակը նվիրված հատուկ ծրագիր։ Փառատոնի պատվավոր հյուրերեն է Կանի կինոփառատոնի Ոսկե Արմավենու կրկնակի թափնեկիրներ Թարդեն Եղբայրները, հատուկ հյուրեր են Կանի կինոփառատոնի հատուկ հայաց ծրագիրի գլխավոր մրցանակակիր Ղազախստանցի ռեժիսոր Սերգեյ Տվորցևոյը։ Կանի կինոփառատոնին հետ խորհրդային տարածաշրջանի գլխավոր խորհրդատու Ժոել Շապրոնը։ Արևմտյան Հայաստանի հեռուստագայանը հավատարի մնալով իր սկզբունքներով և հեռուստադիտողին կշարունակե իր անխափան աշխատանքը նոր մոտեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հեռուստագայան ինքնակովազդով չի զբաղվի, անոր միջոցով կհեռարձակվին գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմության, ներգային և ապագային վերաբերվող քաղաքական և այլ ենթադեքստերով, ինչպես նաև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մեկ թափանցիկ և հասանելի կերպով կներկայացնենք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի, կառավարության, ազգային ժողովի և մյուս կառույցներու քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հեռուստագայանը հնարավորություն են ալ ավելի կընդլայվին ու կամրափնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Լուրերու ավարտին կուն կտրենք ճանը ժողովրդական երգը, ակուն կան սաբլին կատարմամբ, մացեք, փարյավ։ Ջանոյ, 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 ջան, ջանոյ, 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 ջան, ջանոյ, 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 ջան, ջանոյ, կարմեր թուխ մարջան, չոլի կարունք էրգեր